Բարևձեզ, ես Անահիտ Հակոբյանն եմ, 16 տարեկան, քաղաքացիից, սովորել եմ Սիամանթոյի անվան թիվ 162 հիմնական դպրոցում։ Դպրոցի հետ մեկտեղ հաճախել եմ Ալեքսանդր Աջեմյանի անվան երաժշտական դպրոցը, ժողովոկալ բաժինը։ Առաջին մրցույթը իմ կյանքում, երբ որ 8 տարեկան եմ, մասնակցեցի Աստղիկ առաջին նախագծին։ Այդ ժամանակ հասա մինչև թատրոնի վերջին փուլ, սակայն թատրոնի վերջին փուլից դուրս մնացի։ Անկեղծ ասած, շատ էի վհատվել, սակայն մայրիկը ինձ հետ երկար զրուցելուց հետո ասաց, եթե ինչ-որ երազանք ունես, քո առջև նպատակ դիր և քո աշխատասիրությամբ հասիր այդ ամենին։ Եվ ես հենց այդպես էլ արեցի, հաջորդ տարի մասնակցեցի Աստղիկ 2 նախագծին և անցա հիմնական կազմի մեջ։ Իմ կարծիքով ամեն շատ լավ է լինելու։ 4 անդամներն էլ կասեն այո։ Մի քիչ է դստա։ Չխոսեմ, բայց այդպես է ինձ թվում։ Ներքին ձայնս է ինձ հուշում։ Բարևձեզ։ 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 Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն, դուք ինչպե՞ս եք։ Դուք շատ գարնանային եք, ձեր գարնանային այս գույները, այս տրամադրությունը մի տեսակ այնպիսի տպորություն է, որ նոր ծաղիկ եք հավաքում արտում։ Ինչ եք անում մինչև արտ գնալը, այսինքն ինչով եք զբաղվում, որտեղ եք սովորում։ Դպրոցական եմ, սովորում եմ Թալնի ավագ դպրոցում, բայց զբաղվել եմ վոկալով, Ալեքսանդր Աջեմյանի անվան երաժշտական դպրոցն եմ ավարտել, 7 տարի հաճախել եմ ժողովոկալ։ Ինչ եք սիրում երգել։ Այսօր կկատարեմ Քրիստինա Ագիլերա Hurt երգը, որը շատ-շատ եմ սիրում։ Լավ, փորձեք։ Ավելի պայծառ բան էի սպասում ձեզանից։ Իսկ մրցույթների մասնակցել եք ինչ-որ։ Այո, մասնակցել եմ շատ մրցույթ փառատոների, գրավել եմ առաջի տեղերը և Շանթարուստա ընկերության նախագծերից մասնակցել եմ Աստղիկ 2 նախագծին, անցել եմ հիմնական կազմի մեջ։ Շատ լավ։ Իսկ Ռապունցել մուլտիկը սիրում եք։ Անկեղծ ասած չեմ տեսել։ Մազերը երկար աղջկա մասին է այդ մուլտին ստուասիրում եք։ Շատ լավ։ Լուրջ երկավ հաստան։ Լսենք լավ։ Բայք է լսում։ Seems like it was yesterday when I saw your face. Այս հեռնեմ սրտից։ Ջան։ Աստծուտված անա, ես պարուսուց։ Իսկ ինչու չենք պարում։ Կպարենք ենթասկում։ Չէ։ Ես թվա 5 տարի եմ ունենալ։ Ուի, դուք ես։ Are you looking down upon me? Are you proud of who I am? There's nothing I wanna do to have just one more chance. And looking through your eyes and see you looking back. Oh, I'm sorry for. Ճիշտ ասած, ես չէի կանգնացնի։ Ապրես, ապրես, հետաքրքիր էներ, որ ես էլ, որ գորի սիրած երկերից գա, ես է կկանգնացնեմ ավելի շուտ, պարզ է, բավականին հետաքրքիր է իր երկում ու բավականին մի տեսակ, շատ եմ լսել, որ սկսում են երկել Ագիլերա, մի տեսակ են հիշում ես գարիք էդ գազ գցելու բաները, դու չէիր անում, Անահիտ, դու մեկը ինչ-որ չգիտեմ, լավ բան կա քո մեջ, շատ պայծառ էր ամեն ինչ ու շատ լավ էր, ինչ որ վերաբերում անգլերենին Գարիկը կասի։ Անգլերենին։ Անկեղծ ասած, ինձ քո հագուստը ընդհանրապես դուր չեկավ։ Իսկ ինձ դուր եկավ։ Որովհետև դու այնքան գեղեցիկ ես երգում։ Եվ շատ գեղեցիկ ես։ Եվ նույնիսկ եթե դու գայր ջինսերով, հասարակ մայկայով, եւ երգեր այսքան գեղեցիկ որքան որ դու արեցիր դա շատ ավելի գեղեցիկ կլիներ եւ ինձ ամենաշատը ինչը դուր եկավ որ դու ամեն բառը եւ ամեն տառը շատ լավ հասկանում էիր ինչ էր երգում այսօրվա ընթացքում դեռևս ամենա դուր եկած ելույթը քոնն է եղել մի բան կարող եմ ավելացնել հագուստի հետ կապված Իմ կարծիքով միշտ երկը ցավի մասին է եւ բոլորը սև սպիտակ այդ գույների մեջ, ուղղակի քանի որ գարուն է, ես ինչ որ պայծառ պատկերացրեցի այդ ամենը, խոսքը երկի հետ կապված չէ, ուղղակի։ Դու ինքդ այնքան պայծառ ես, որ հագուստը քեզ չեր խանգարի հաստատ։ Այսքանը դեռ։ Դու լավ ես արել, որ գնացել ես Անդրեյ ասած այդ դաշտերում քաղել ես այդ շորը։ Քաղել ես այդ շորը։ Ես էլ կուզեի ճիշտ ասած քեզ տեսել շատ ավելի հասարակ կերպարի մեջ, սկսած շորիկից, վերջացած մազերիկով, ամեն դեպքում ինչու գորը դադարեցրեց երգը, որովհետև կարծում եմ, որ նա իր մեջ համոզված է, որ մենք քեզ էլի ենք առիթ ունենալու լսելու, որտեղ դու հրաշալի երգեցիր, շատ շնորհակալություն, ապրես։ Համաձայն եմ բոլոր Կոլեգաներից հետ և մտածում եմ, որ եթե դու ունենաս հնարավորություններ քայլելու առաջ պրոյեկտում պետք է շատ ուշադիր լսես այն մարդկանց, որոնք քեզ տալու են խորհուրդներ և իհարկե առաջին խորհուրդները դա հենց կեցվածքի և սանրվածքի մազին են, քանի որ մեկ-մեկ իրականում ավելի հասարակ լինելը ավելի մեծ պլյուսեր է տալու հետ Ինչ վերաբերում է երկի ծողությամբ, երկի ընտրությանը և ձայնային տվյալների ոչ մի խնդիր չեմ տեսնում և հստակ կարող եմ ասել, որ ես ասում եմ ոչերը այո։ Միանշանակ այո։ Ես հավատում եմ Շանթին, Շանթը կա իրոք։ Եվ ես ասում եմ այո։ Լավ հստակ այո քեզ։ Անչափ շնորհավոր։ Դու ես կարել շորիկը, հա, հա, կտորի առը շուտ կարել, հա, չես կարել ինչպես գարիկ ասեց, հա, հա, ոչ, ուղղի չգիտամ, քանի որ գարուն է, ես սպես պատկերացրի։ Ես ես ոչ մի վատ բան չեմ տեսնում դա։ Որտե բոլորը հարթ երգը, որ երգում ինձ սև սպիտակ գույներ է։ Ես հասկացա։ Դուր չի գալիս։ Այո։ Եթե ինչ հեչ նշանակություն չունի, թե ինչ շորիկա, կարևոր տաղանդավոր երեխայիս շնորհքով, համով, հոտով, դա է ամենակարևորը։ Այդ մնացածը Ճիշտ է, մաման ոնց էր գողը մտածում, վայ բալես, չգիտեմ, քեզ առանձին ասում է թե չէ։ Իրան համարը չկա։ Տատ, չանցա։ Ես եմ տենց ասին լավ չես երկում, ասին շատ վատ ես երկում, աղջիկ ջան, գնա, չերև ասես նախակցում, չէ, ժուրի 4 անդամներն էլ այո ասեցի, որ ասել է ինտերվյուի ժամանակ 4 անդամներն են կասեն այո, պաստորան իմ ներքին ձայնը միշտ նույնիսկ ճիշտ բաներ այլ ուշում, ես մասնակիցներին էլ հաջողեցի